Ռոբերտ Քոչարյանին պարզ չի, որ եթե ուզում եք իրականում իմանաք ճիշտը, իրոք ես իրա ժամանակ եմ տեսել լավ փոփոխություններ։ Մենակ են, որ այդ տարիներին Հայաստան վերադարձան ավելի շատ արտագաղթածներից, այստեղ տներ առան Ռոբերտ Քոչարյանը։ Դե ես երկար ժամանակ այդտեղ չեմ տեսել, բայց բավական չեմ եղել, բայց բավականին գալուց հետո, Ռուսաստանից գալուց հետո բավականին փոփոխություններ տեսել եմ քաղաքում կատարվող շենքեր են կառուցվել, գեղեցկացել է մի խոսքով Հայաստանը։ Քոչարյանին։ Դու։ Ես Քոչարյանին։ Փոփոխություններ շատ է եղել, բարեփոխումներ եղել, դա։ Ես եմ նույն կարծիքին եմ, ես իմ Քոչարյանի վաղտով իմ կարծիքով ավելի շատ բան արել եմ իր երկրում։ Միանշանակ Ռոբերտ Քոչարյանին։ Ամենակարևոր բանը, որ մեր երկիրը խաղաղության մեջ է, մենք այսօր մեր Ղարաբաղը անկախ պետություն առանձին հռչակվել, ինձ թվում է դրանից կարևոր բան ու բաց հետել ինքը մեր հարևան բոլոր պետությունների հետ լավ հարաբերությունների մեջ ա եղել, հանձնած Ռուսաստանի, Ամերիկայի։ Ընդհանրապես, եթե հարցումը Ռոբերտ Քոչարյան, դրական փոփոխություններ նկատել ենք շատ, սակայն թվարկումները չեմ նշի, ինձ թվում է յուրաքանչյուր քաղաքացի կարող է առանձնացնել որոշակի դրական փոփոխություններ։ Քոչարյանին։ Դե իհարկե Քոչարյանին, որովհետև ես Լևոնի ժամանակ այդքան հաջողություններ չեմ տեսել։ Էն մութու խավար տարիները։ Ինչ որ առաջ ընթացներ, թե ուսման մեջ, թե գործում, թե աշխատանքում։ Ռոբերտ Քոչարյանի։ Ռոբերտ Քոչարյանի։ Քոչարյանի, նու լավն եմ տեսել, վատը չեմ տեսել, չգիտեմ։ Քոչարյանի։ Քոչարյանի։ Ինչ տեսել ենք, իրա օրոք ենք տեսել։ Դե այն որ Լևոնի օրոք չտեսանք, մութուսով տարիներ անցկացրեցինք, այդ քիչ չի ինձ թվում։ Քոչարյանի։ Համատաբար ավելի լավ է։ Ռոբերտ Քոչարյանը։ Դե ասենք դեպի լավն է փոխվի ամեն ինչը, համեմատած շատ է տարբերությունը։ Բնականաբար Ռոբերտին։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյան։ Լևոն Տեր-Պետրոսյանից հետո նրա կատարած գործերը շատ ակնհայտ են, դրա համար ես կնախընտրեմ նրան։ Ռոբերտ Քոչարյան։ Քոչարյան, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ ամենայն դեպս փոփոխություններ եղել են դեպի լավը։ Այդ պատճառով իրան Ռոբերտ Քոչարյան։ Բնականաբար Ռոբերտ Քոչարյանը։ Դե ավելի շատ առաջընթաց եմ տեսել, որովհետև ես վերցնենք սպորտի բնագավառի մարդ եմ, Ռոբերտ Քոչարյանի ժամանակով ես նկատել եմ եւ սպորտի աճ եւ ընդհանուր տնտեսության աճը։ Ռոբերտ Քոչարյան, բնականաբար։ Դե դրական փոփոխությունները նախ տեսեմ զարգացել է բավականին։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյան։ Ճիշտն ասած, այդ ամենով չեմ հետաքրքրվում, բայց ամենայն դեպս ավելի լավ էր։ Ռոբերտ Քոչարյանին։ Ինչ տեսել ենք, իրա օրոք ենք տեսել։